Եթե մենք չունենանք խաղաղություն, մենք կշարունակենք նույն ճանապարհը, արտագաղթ, եւ հիմնականում ասենց ասեմ, ամենալավ գլուխները կգնան։ Եւ մենք կզբաղվենք միայն հայրենասիրական երգեր երգելով, այլ ոչ թե պետություն կառուցելով։ Դրա համար մտածողության փոփոխությունը 26 թվականին, իհարկե, այնպես չեղավ, որ մեկ օրում փոխվեց մտածողությունը, դա իհարկե երկար տարիների աշխատանք է, բայց որպես ձեռքբերում 25 թվականի ես կարծում եմ դա է՝ խաղաղություն եւ պետության կառուցում։ Առաջին հերթին կարևորություն այդ երկու ամենակարևոր դիրքերի, հա, պետությունը մտածողության մեջ։